Ярни кристаллайн համովջուր պատմական աղբյուրից սողությունները պատերազմական գործողությունները եւ մեր ճշնամու ագրեսիան ահաբեկչական ցեղասպան գործողությունները արդեն իսկ իրենց ուղղակի ազդեցությունը թողնում են տարածաշրջանային գործընթացների վրա եւ այս ազդեցությունը ունենալու է շարունակական բնույթ այսինքն որքան շարունակվեն գործողությունները, որքան խորանա պատերազմական իրավիճակը, այնքան ավելի ունենալու է տարածաշրջանային անգամ գլոբալ բնույթ։ Մենք այսօր արդեն ականատես ենք լինում մի գործընթացի, երբ հակամարտությունը ամեն նոր օր ավելի անկառավարելի է դառնում միջազգային դերակատարների կողմից։ Դրա վառ ապացույցը այն ակտիվ միջնորդական ջանքերն են, որոնք առնվազն վերջին 2-3 օրերին փորձեն անում կանգնեցնել պատերազմական գործողությունը եւ առայժմ ապարդեն։ Ինչ վերաբերում է ուղիղ ազդեցությանը, տեսեք, այս գործողություններին ուղղակիորեն ներգրաված է տարածաշրջանային ամենազդեցիկ դերակատարներից մեկը Թուրքիա, բաստացի հանդիսանալով հակամարտության կողմ։ Եվ այս հանգամանքը անշուշտ չի կարող առնվազն չանհանգստացնել Թուրքիայի տարածաշրջանային հարցակից հակառակորդներին, Ռուսաստանի Դաշնությանը, նույն Իրանի Իսլամական Հանրապետությանը, եւ այդ մտահոգությունները արդեն ակնհայտ են եւ ոչ միայն դրսեւորում են ռետորաբանության միջոցով, այսինքն ոչ միայն քննադատական նախազգուշական հայտարարությունների միջոցով, տեղեկատվական ակնարկների միջոցով, այլ կոնկրետ հստակ գործողություններով։ Իրանի ակտիվացումը Արցախ ադրբեջանական այդ պատերազմական գործողությունների գծում, իհարկե իրանական սահմանի կողմից, դրա վառ ապացույցն է։ Շատ ամեն օրվա կտրվածքով Իրանի նախազգուշացնող հայտարարությունները նշվածի վառ ապացույցն են։ Ռուսաստանի Դաշնության կողմից արդեն բացահայտ թիրախավորվող հայտարարությունները դրա վառ ապացույցն են։ Միջազգային հանրության ակտիվացումը նշվածի վառ ապացույցն է, հա, մենք տեսնում ենք նաև արևմտյան որոշ դերակատարների կողմից հստակ թիրախավորված արդեն, ուրեմն, առնվազն ռետորաբանություն, նաև կոնկրետ քայլեր իրավական հարթությունում, քաղաքական հարթությունում, որոնք առնվազն նախազգուշացնող եւ ուրեմն Թուրքիայի համար մտահոգիչ հետևանքներ ունեն։ Բայց ցավոք սրտի ես նշեցի խոսքիս մեկնարկում, որ պատերազմի ամեն նոր օրը ավելի անկառավարելի է դարձնում գլոբալ հակամարտության վերահսկողությունը։ Այս առումով անդադարնամ նաև տարածաշրջանային մյուս դերակատարներին, այսինքն ավելի հարավ արաբական երկրների եւ նաեւ իսրայելի դերակատարմանը։ Մենք տեսնում ենք, որ գործողությունները իրենց նաև ուղղակիորեն իրենց դրամաբանության մեջ են ներքաշել նաև մերձավոր արվելքը։ Մի կողմից իսրայելի ներգրավվածությունն ենք տեսնում, խոսքը իհարկե երևի թե մինչև այժմ էլ շարունակվող սպառազինությունների մատակարարումներն են, որոնք քաղաքական առումով, առնվազն բարոյական առումով թշնամական վերաբերմունք են դրսևորում են Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի, Արցախի ժողովրդի հանդեպ, մյուս կողմից նաեւ միջազգային իրավունքի առումով լուրջ մտահոգի ճիրողություններ են, քանի որ իսրայելի տրամադրած սպառազինությամբ փաստացի ուրեմն ամեն օր թիրախավորվում են նաեւ քաղաքացիական շինություններ, զոհեն գնում նաև քաղաքացիական անձինք, որը չափազանց մտահոգիչ է։ Մյուս կողմից անշուշտ
տեսնում ենք եւ ի սկզբանե այս պատերազմի առանցքային բաղադրիչներից մեկն էլ եղել է ահաբեկչական ուրեմն խմբավորումների եւ թուրք-ադրբեջանական դաշինքի կողմից ադրբեջանական տարբեր ահաբեկչական տարբեր խմբավորումների ներկայացուցիչների ներգրավում այս պատերազմին, որը ուղղակիորեն չի կարող չանադառնալ նաեւ տարածաշրջանում տվայտ քաղաքացիների, հա, այդ ահաբեկիչների զգալի մասը արաբական երկրների քաղաքացիներ են, ոչ միայն Սիրիայի, այլև նույն Լիբիայի, Մարոկկոյի, Ալժիրի, որոնք ժամանակի ընթացքում եկել են եւ մնացել են, եկել են մասնակցել սիրական հակամարտության եւ մնացել են ուրեմն Սիրիայում անդամակցելով տարբեր խմբավորումների։ Այս առումով կամա թե ակամա մենք տեսնում ենք, որ այս պատերազմ աստիճանաբար անցնում է, դուրս է գալիս բուն մեր այստեղ փոքր տարածաշրջանի սահմաններից եւ միանշանակորեն ունենալու է շատ ավելի լուրջ, մեծ, նաեւ աղետալի եւ անկանխատեսելի հետևանքներ, եթե օր առաջ դա չկանգնեցվի։ Իսկ կանգնեցնողը իհարկե ադրբեջանական կողմն է, որը պատերազմի սկզբից ի վեր հրաժարվում է ուրեմն գնալու բանակցությունների, հրաժարվում է այսպես բանական դրամաբանության մեջ հրադադարի սահմանման եւ չգիտեմ, երևի թե կտրված իրականությունից ամեն օր մեծացնում է արկածախնդրության եւ հումանիտար եւ քաղաքական եւ ռազմական սահմանները։ Բնականաբար ոչ, որովհետև այդ արաբական երկրները որևէ դերակատարություն չունեն, ասեմ ավելին, որ այդ երկրների արձագանքը, եթե պետական մակարդակում հիմնականում չեզոք է, իհարկե չհաշված ենթադրենք Սիրիայի, որ ակնհայտ կերպով թիրախավորեց Թուրքիայի ներգրավումը եւ նաեւ այն մտահոգությունները, որ կա պայմանավորված է Ադրբեջանի գործողություններով, մնացած բոլոր երկրների դեպքում, եթե պաշտոնական արձագանքը չեզոք է, ապա տեղեկատվական արձագանքը միանշանակորեն առավել հայամետ է, որովհետև այդ պետությունները իրականում որևէ դերակատարում չունեն այն ուրեմն իրողության մեջ, որ Թուրքիան նման մարտավարություն է օգտագործում, այսինքն այդ զինյալները հիմնականում հավաքագրվում են Սիրիայի տարածքում եւ նաեւ Լիբիայից, որտեղ ավելի վաղ թուրքական իշխանությունը տեղափոխել են խմբեր։ Եվ նաեւ վերջին երկու օրերին ինֆորմացիա կա, որ նաեւ Պակիստանից եւ Աֆղանստանից են սկսել վերել հավաքագրել զինյալներ։ Ի դեպ, այս ուղղությունը հատկապես ակտիվ 90-ականների պատերազմի 90-ականների ժամանակը այդ փուլի ընթացքում հնարավոր է նաև այս ինֆորմացիայի, իհարկե ոչ թե հնարավոր է, միանշանակ անգամ շատ հավանական է, ինչու, որովհետև տեսեք, երևի թե ամբողջ միջազգային հանրության եւ անգամ տարբեր հետախուզական ծառայություններ ուշադրություն այսօր կենտրոնացել է Սիրիայի վրա, ինչը նշանակում է, որ այստեղից արդեն բարդ կլինի տեղափոխումներ իրականացնելը, չնայած դարձյալ տեղեկատվություն կա, որ այդ փոխադրումները շարունակվում են, հետևաբար հաշվի առնելով, որ Թուրքիան ունի նաև ցանց ահաբեկիչներին հավաքագրել նաև Աֆղանստանից, եւ մյուս կողմից նաև Պակիստանը ակտիվ կերպով աջակցում է Ադրբեջանի գործողություններին, հնարավոր է, որ այս ուղությամբ եւս ուրեմն հետագայում տեսնենք ահաբեկիչների հիմնական տեղաշարժեր, որովհետեւ դեռևս այս ուղությամբ աղմուկը, միջազգային աղմուկը այնքան մեծ չէ, ինչքան Սիրիայից փոխադրումների առումով։ Եվ բացի այդ, Սիրիայում եւս հա արդեն բարդացել է խնդիրը հավաքագրման, ինչու, որովհետեւ այստեղից ամեն օր ստացում է նոր տեղեկատվություն, թե ինչպես են հայկական զինված ուժերը, ուրեմն, օրական կտրվածքով մի քանի
100 զինյալների, նաև ադրբեջանական բանակի զինվորների շարքից դուրս անում։ Պարոն Պետրոսյան, լավ, ինչու հենց այս փուլում ակտիվացավ հա Թուրքիան։ Պարզ է, որ մենք այս պահին պատերազմ ենք բացառապես մղում Թուրքիայի դեմ, եւ Ադրբեջանը, ինչպես նշում են, զուտ վիլայեթն է Թուրքիայի, եւ գործիքը, որը իրականացնում են, որոշակի գործառույթն է։ Ինչու հենց այս փուլում ակտիվացավ Թուրքիան, եւ արդյոք մենք բանակցություններում որոշակի ձախողումներ թույլ տվեցինք, որպեսզի ամեն ինչ տեղափոխվի, այսպես ոչ թե մենք դիտավորյալ, այլ հենց բանակցությունները ձախողվեցին, դրա համար ամեն ինչ տեղափոխվեց ռազմիդա։ Գիտեք, լավ հարց եք տալիս, իմ խորին համոզմամբ նախ մի բան պետք է փաստենք։ Ադրբեջանի իշխանությունները, կոնկրետ Ալիևի վարչակարգը, հենց իշխանության գալուց հետո շուրջ 1.5 տասնամյակ պատրաստվել է այս պատերազմին։ Նրա քաղաքականությունը, նրա գաղափարական հիմքը կառավարման, նրա վարչակարգի կառավարման գաղափարական հիմքը եղել է ուրեմն հակահայկականությունը և զինված ուժերի համալրման, նոր սպառազինության ձեռքբերման միջոցով մի օր ուժի ճանապարհով ուրեմն տարածքներ հետ բերելու քաղաքականությունը։ Այսինքն այս պատերազմը վաղ թե ուշ մեկ օր պետք է լիներ, չմոռանաք, որ կրկնեմ, 1.5 տասնամյակ Ադրբեջանի իշխանությունները շատ նեոցուն կերակրել են իրենց հասարակությանը այն հայտարարությունները, որ դուք վատ եք ապրում, որտեղ մենք ունենք թշնամու, մենք զինվում ենք, մեր սպառազին մենք մեր հաղթական բանակը, որը 2 ժամ 2 օրում 48 ժամ գրավելու հետ է բերելու Արցախը, հա։ Եվ այս կտրվածքով, այս տրամաբանության մեջ պատերազմը ուղղակի անխուսափել էր։ Հիմա կան բուն ձեր հարցեն, որ ինչու հիմա, որովհետև հիմա կոնկրետ նաև Թուրքիայի ներգրավվածությունը հաշվի առնելով հստակ է, որ մեր թշնամի երկրները ընտրել են իրենց համար հարմար պատմական աշխարհակաղակական ժամանակաշրջան նման լայնամասշտաբ գործողություն իրականացնելու։ Իսկ դա ինչով է պայմանավորված։ Մի կողմից, ուրեմն, այն հանգամանքով, որ արդեն մի քանի ամիս աշխարհում շարունակվող այս կորոնավիրուսի համավարակը նախ ամբողջ աշխարհի ուշադրությունը շեղել է բոլորովին այլ մարտահրավերների վրա, առողջապահական մարտահրավերների վրա։ Մյուս կողմից, ուրեմն, նաև դրա հետևանքով ավելի դժվար են դարձել շփումները տարբեր երկրների միջև, այսինքն նույն սահմանների պահով, չէ՞, մինչև այսօր ուրեմն Վրաստանի և Իրանի հետ սահմանը կոնկրետ քաղաքացիական շփումների մասով գիտենք, որ փակ է, այսինքն այս հանգամանքը հաշվի առնելով, եւ իհարկե որը կապված է Թուրքիայի կոնկրետ քաղաքականության հետ, Թուրքիայի մի շարք քաղաքական խնդիրներով եւ ռազմավարական խնդիրներով, իսկ այդ խնդիրները պայմանավորված են միաժամանակ մի քանի տարածաշրջաններում Էրդողանի վարչակարգի ուրեմն բարած հավակնոտ քաղաքականությամբ։ Մենք գիտենք, որ Արցախյան այս պատերազմից առաջ շատ ակտիվ զարգացումներ են ընթանում արևելյան միջերկրածովյան տարածաշրջանում, որտեղ Թուրքիան հանդիպելով լուրջ դիմադրության մի կողմից եվրոպական երկրների կողմից, մյուս կողմից արաբական երկրների կողմից, դադարեցրեց այնտեղ ագրեսիվ գործողությունները և փաստացի ձախողվելով այդ տարածաշրջանում իրականացող քաղաքականության մեջ ընտրեց մեկ այլ ակտիվ ռազմական գործողությունների գոտի, որտեղ իրենց կարծիքով հակառակորդը շատ ավելի թույլ է և նրան ուրեմն պարտության մատնել ավելի հեշտ է լինելու։ Եվ այս առումով ևս մենք տեսնում ենք, որ թուրք-ադրբեջանական հաշվարկները տապալվեցին, այսինքն շատ մեծ համակողմանի բազմաշերտ հաշվարկներ էին, որոնք ըստ էության հայկական բանակը, մեր հայ ժողովուրդը միասնականորեն տապալեց։ Եվ իդեպ այս նշածից ապացույցն է Թուրքիայից հնչող, հենց Էրդողանի շուրթերից հնչող հայտարարությունները առան, որ
Թուրքիայի նախագահը արդեն ուղղակիորեն սկսել է սպառնալ ենթադրենք Երուսաղեմին, հա, որովհետև Երուսաղեմը ամբողջ մուսուլմանական աշխարհի համար, թուրքական աշխարհի համար նաև շատ զգայուն քաղաք է, տարածք է, և սա հստակ հնարավորություններ են ձեռում Էրդողանին, որ այստեղ տապալման դեպքում ուրեմն սկսեն հավակնությունները կամ կունցի նաև որոշակի գործողություններ Երուսաղեմի ուղղությամբ։ Ասեմ ավելին, անգամ Թուրքիայի նախագահը սպառնացել է նոր գործողություն սկսել Սիրիայում։ Սա ևս մի հնարավորություն է, որ այստեղ տապալումը և դրա հետ կապված աղմուկը, հետևանքները հատկապես Ադրբեջանի և Թուրքիայի հասարակությունների արձագանքի հետ կապված շեղելու նպատակով նոր հակամարտություն հրահրեն արդեն Սիրիայում, որտեղ հաջողություն ունենալը շատ ավելի հեշտ է, քան ինչպես տեսանք արդեն Արցախում։ Ուզում հասկանալ Էրդողանի աջուձախ այդպես հավակնությունները, հա, այստեղ է սպառնում, այնտեղ է սպառնում, իվերջո ինչը կարող է զսպել Էրդողանի, և հասկանանք նաև, որ տարածաշրջանում որքանով է նշանակությունը Ռուսաստանի և Իրանի, և իրենք իվերջո ինչ կարող են այս փուլում անել, որպեսզի Էրդողանը մեծ հավակնություններ չունենա մեր տարածաշրջանում։ Տեսեք, լավ հարցեր եք տալիս, ես ձեզ կարող եմ ասել, որ Էրդողանին միանշանակորեն կարող է զսպել ավելի լայն առումով միջազգային հանրության միասնական բռունցքը, որը փաստացի չկա, և հենց սա է նպաստում նաև Էրդողանի այսպես հավակնոտ և անկառավարելի գործողությունների։ Փաստացի տեսնում ենք, որ միասնական այսպես զսպիչ գործողություններ միջազգային հանրության կողմից չկան, որը պայմանավորված է իհարկե տարբեր շահերով, երբեմն ոչ միանշանակ և ոչ ընդհանուր շահերով ընդդեմ Թուրքիայի, և սա էլ հնարություն է տալիս, որպեսզի Էրդողանը իրականացնի այնինչ ցանկանում է։ Մասնակցողություններով մենք տեսնում ենք որոշակի համախմբման օրինակներ, օրինակ նույն ես արևելյան միջերկրականում նշեցի, հա, Հունաստանը, Կիպրոսը, Ֆրանսիան նրանց փորձեց աջակցություն ցույց տալ, բայց հետո, երբ որ արդեն Եվրամիությունը միասնաբար պետք է գործեր, մենք առարկայական քայլեր չտեսանք Եվրամիության կողմից, այսինքն այսպես միասնական կտրուկ զսպող գործողություններ չեն իրականացվում մեր տարածաշրջանում։ Զսպող գործոնը Ռուսաստանն է, մասնակիորեն նաև Իրանն է, բայց Իրանի զսպումները տեղային են, իսկ այսինքն ըստ առանձին գոտիների Թուրքիան չի կարող պարզապես հաշվի չնստել Իրանի շահերի հետ և դրան ականատեսենք ենք, նույն Սիրիայում, նույն Իրաքում, նույն անգամ այս մեր արցախյան ճակատում Թուրքիան չի կարող այնպիսի գործողություններ թույլ տալ, որոնք կարող են ուղղակիորեն առնչվել և վտանգել Իրանի շահերը։ Իսկ Ռուսաստանի պարագայում շատ հետաքրքիր է, որովհետև ես կարծում եմ այսօր Ռուսաստանի դաշնությունը շատ լուրջ քաղաքական հաշվարկների մեջ է։ Մի կողմից Թուրքիայի միջոցով կամ նրանք օգտագործում են Թուրքիան իրենց աշխարհակաղակական հակառակորդներին, նույն Միացյալ Նահանգներին, Եվրամիությանը, նրանց դիրքերը թույլատրելու, նույն ՆԱՏՕ-ի դիրքերը թույլատրելու նպատակով, բայց մյուս կողմից հասկանում եմ, որ Թուրքիայի նման ագրեսիվ պահվածքը ուղղակի անկառավարելի է դառնում։ Մի բան եմ ուզում նշել, որ այսօրվա դրությամբ մեր տարածաշրջանում, հարավային Կովկասում, որտեղ տեսեք ազդեցություն ունեն և Ռուսաստանի դաշնությունը, այսինքն անգամ կենսական նշանակության տարածաշրջանը, Ռուսաստանի դաշնության համար մեր տարածաշրջանը, և ազդեցություն ունի Իրանը, շահեր ունի Իրանը, և արևմտյան երկրները, Միացյալ Նահանգների, Եվրամիության տեսքով, հա, բայց այս բոլոր դերակատարների շարքում այսօր պարզապես բացահայտ առավելություն ունի Թուրքիան, հատկապես այս վերջին պատերազմական գործողությունների արդյունքում։ Բերեմ ընդամենը պարզ օրինակներ, դուք էլ նշեցիք, բոլորս գիտենք, հա, որ փաստացի Ադրբեջանը վերածվել է Թուրքիայի խամաճիկի, վերածվել է պրոքսի երկրի, որի միջոցով Թուրքիան ուղղակի իր հարցերն է լուծում։ Սա մեկ, այսինքն ռազմաքաղաքական
առումով Ալիևի հարցակարգը հասցրեց նրա, որ Ադրբեջան պետությունը ըստ էության լի իրավ ինքնուրույն սուբյեկտ չէ։ Մյուս կողմից նույն կերպով գնանք Վրաստան, տեսնենք այնտեղ ինչ է կատարվում։ Տնտեսական եւ քաղաքական առումով ահռելի մեծ կախվածություն կա Թուրքիայից նաեւ Ադրբեջանից։ Այստեղ եթե գոնե այս երեք երկրների մասով տեսնում ենք, որ երկու երկրներում Թուրքիան ունի բացահայտ եւ բացարձակ առավելություն։ Նույն Ռուսաստանի պարագայում տեսեք, Վրաստանի հետ չկան այսպես լուրջ հարաբերություններ, եթե չասենք ընդհանրապես չկան հարաբերություններ, ու պաշտոնական հարաբերություններ չկան։ Ռուսաստանը ձգտում է միաժամանակ պահել Հայաստանին եւ Ադրբեջանին ազդեցության տիրույթում, բայց այս գործողությունների հետևանքով փաստացի երկուսին էլ կորցնում է, հա։ Այո, Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, կարևոր երկիր է, նաեւ մեր անվտանգության համար, հա, մեր տնտեսական ոլորտի համար, քաղաքական ոլորտների համար, բայց այսպես գոնե արտակուստ գրավորական պահվածքը որոշակի սառնություն է առաջացնում եւ անգամ հիասթափություն հայ հասարակության շրջանում։ Եվ ոչ միայն հայ հասարակության, ասեմ ավելի, նաեւ Ռուսաստանի Դաշնության ազգությամբ հայ քաղաքացիների բանում, ընկալումներում։ Ադրբեջանը ամբողջությամբ դուրս է եկել, արդեն նշեցի, Ռուսաստանի ազդեցությունից եւ մտել է Թուրքիա ազդեցության տակ։ Իրանի պարագայում Իրանը ունի լուրջ հաշվարկներ Ադրբեջանի հետ կապված, այսինքն իսլամական հեղափոխության գաղափարախոսության տրամաբանության մեջ Ադրբեջանը միշտ դիտարկվել է որպես պոտենցիալ աշխարհագրական տարածք այդ հեղափոխությունն արտահանելու համար, եւ տեսնում ենք, որ այսօր դարձյալ, հա, չնայած տեսականորեն այդ հնարավորությունը կա, որովհետև այս գործողությունների շարունակման պարագայում հնարավոր է նաև ներքին լուրջ զարգացումներ ապակայունացում Ադրբեջանի տարածքում, եւ այս համատեքստում նաև Իրանի կողմից սեփական ծրագրերի իրացման հնարավորություն, բայց այս պահին տեսնում ենք, որ դարձյալ Իրանի ազդեցությունը ես ցուցացել, որտեղ Ադրբեջանը ուղղակիորեն վերածվել է Թուրքիայի ազդեցության ներքո գտնվող երկրի։ Իսկ ինչ վերաբերում Միացյալ Նահանգների Եվրամիության, ապա Միացյալ Նահանգների ակտիվությունը ուղղակի չեմ նկատում, այս արևմուտքը բավարարում է կարծես թե Վրաստանում իր ունեցած ազդեցությամբ, միայն Վրաստանում է բավարարում, եւ կարծես այս կոնֆլիկտը, կոնֆլիկտին եւս գրավոր կոնֆլիկտի հանդեպ գրավորական պահվածք է դրսում, չնայած որ Ֆրանսիան փորձ է անում ավելի ակտիվ դերակատարում ունենալ, բայց Ֆրանսիային էլ ես կարծում եմ ոչ թե ընդհանուր եվրամիության քաղաքականության կոնտեքստում է, այլ հենց Ֆրանսիայի քաղաքականության, եւ չնայած ակտիվ ջանքերին, այնուամենայնիվ առարկայական այսպես հաջողություններ Ֆրանսիայի մասով չեմ տեսնում։ Այո, անշուշտ այս ամբողջ գործընթացների արդյունքում մենք ականատես ենք լինելու Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև հարաբերությունների շատ ավելի սերտացման, բայց կոնկրետ հակամարտության վրա ազդեցության մասով տեսնում ենք, որ պարզապես Թուրքիան եւ Ադրբեջանը մերժում են որևէ հնարավորություն Ֆրանսիայի ակտիվ միջնորդական դերակատարման։ Պարոն Պետրոսյան, ինչպես փոխանցում է 10-ը, Պուտինը ողբերգություն է անվանում այս պահին տեղի ունեցող գործողությունները եւ մտահոգված է ինչի առիթով, նաեւ նշում է, որ Արցախի հարցի կարգավորումը երկար ճանապարհ է իրենից ներկայացնում, սակայն մինչ այդ պետք է անհապաղ դադարեցնեն կրակը։ Հերթական կոչը, հա, Ռուսաստանի ղեկավարի կողմից արդյոք ականջալուր կլինի այս դեպքում կոնկրետ Ադրբեջանը, եւ ի վերջո այս ամենի հանգուցալուծումը դուք մոտ ապագայում տեսնում եք, թե ոչ։ Տեսեք, այն որ այս հակամարտությունը չունի ռազմական լուծում, բոլորն են այսօր էլ ամեն պահի ուրեմն համոզում են, որովհետեւ ինչ է կատարում, երկու շատ ավելի մեծ ռեսուրսներ ունեցող երկրներ, Թուրքիան եւ Ադրբեջանը, ուրեմն փորձում են արդեն հեսա կլինի 10 օր զենքի ուժը ուրեմն լուծելու այս խնդիրը, եւ չի ստացվում։
Անկամ երևի թե մետրերով չեն կարողանում առաջ գալ, հա, այդ դիրքային փոփոխությունը պատերազմի լայնամասշտաբ պատերազմի ժամանակ ոչինչ չի նշանակում, այսինքն ռազմավարական որևէ հաջողություն չունեն։ Իսկ սա ահռելի մարդկային կյանքերի եւ ուրեմն ռազմատեխնիկական կորուստների եւ տնտեսական կորուստների գնով է տեղ ունենում։ Բայց մեր կողմը ինչքան կարող է պահել։ Դա երկու պետություն դուրս է եկել, փոքր Արցախի եւ Հայաստանը։ Դուք ճիշտ եք ասում, բայց սա մեզ համար հարինական պատերազմ է, իսկ սա ինչ է իրենց ենթադրում։ Մենք կորցնելու ոչինչ բան չունենք, մեզնից յուրաքանչյուրը աշխարհում մոտ 10 միլիոն մարդ, ամեն մեկը իր տեղում մարդիկ է, զինվոր է, հայ ժողովրդի, հայ ամբողջական բանակի զինվոր է։ Ես կոպիտ օրինակ բերեմ, անգամ այն մեր մեսենջերին շատ հաճախ անգամ ծիծաղելի բավանդակությամբ տեսանյութեր կամ չգիտեմ ձայնային հաղորդագրություններ ուղարկող մարդը իրեն դնում է զինվորի տեղ, հա, իր կարծիքով ինքը շատ կարևոր բան անում։ Սա շատ կարևոր հանգամանք է, մեզ համար սա հայրենական պատերազմ է, եւ մեզնից յուրաքանչյուրը կորցնելու ոչինչ չունի։ Մենք այստեղ մեր ժողովուրդը այս մեր հայրենիքում ձևավորվել է, հազարամյակներ շարունակ ապրել է, գնալու ենք եւ մեր հայրենիքը պաշտպանում ենք, որտեղ մեր հայրենիքի անվտանգությունը սկսվում է Արցախի սահմանից։ Հետևաբար այստեղ ուղղակի այլ կարծիք չկա, եւ ինչքան պետք լինի Հայաստանը, հայ ժողովուրդը, յուրաքանչյուր հայ պաշտպանելու իր սահմանը։ Հետևաբար այս տրամաբանության մեջ եթե դիտարկում ենք, շատ ավելի առարկայական գործողություններ են պետք մեր հակառակ օրդշնամի երկրների նկատմամբ։ Պարզապես պետք է եւ Էրդողանին եւ Ալիևին շատ լուրջ նախազգուշացումներ արվեն, որը ես չեմ տեսնում, այսինքն այս կոչերը երկու կողմերին ուղղված ուղղակի ստեղծում են հնարավորություններ Թուրքիայի կամ Ադրբեջանի համար, որ պահին, որ նրանք նեղվեն, հասկանան, որ այլևս չեն կարողանում շարունակել պատերազմը, հղում անելով այդ կոչերին դադարեցնեն ռազմական գործողությունը եւ համաձայնություն տան հրադադարի։ Դրա վառ օրինակեր, օրինակ 3 մի քանի ժամով ռազմական գործողությունների հարաբերական անդոր արձանագրեցինք, եւ ադրբեջանական կողմը նաեւ հղում էր անում ԵԱՀԿ Մինսկի համանախագահների հայտարարությանը եւ այլն, հա։ Այսինքն սա, այս բոլոր հայտարարությունները որևէ առարկայական հնարություն չունեն կանխելու հետագա զարգացումները պատերազմական դաշտում։ Անհրաժեշտ են հստակ թիրախավորված գործողություններ, կոնկրետ քայլեր Թուրքիա եւ Ադրբեջանի իշխանությունների նկատմամբ։